2019-ի հունվարի 1-ից Հայաստանը ստանձնեց Եվրասիական տնտեսական միության մարմինների, Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի, Եվրասիական միջկառավարական խորհրդի և Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նախագահությունը։ Այսօր Հայաստանի վարչապետը Եվրասիական տնտեսական հանձնաժողովի Մոսկվայի կենտրոնակայանում հանդես է եկել ելույթով, նվիրված ԵԱՏՄ մարմիններում նախագահության փոխանցմանը Ռուսաստանից Հայաստանին։ Կարևոր է շարունակել երրորդ երկրների և միությունների հետ ԵԱՏՄ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացումը, Իրանի և Չինաստանի հետ համապատասխան համաձայնագրերի իրականացումը և Սինգապուրի, Սերբիայի, Եգիպտոսի, Իսրայելի և Հնդկաստանի հետ բանակցությունների ավարտը կարող է լրացուցիչ խթան հանդիսանալ միության համաշխարհային տնտեսության մեջ ինտեգրման գործընթացի համար։ Հայաստանի նախագահությունը համընկնում է կառույցի ստեղծման հնգամյակի հետ և այդ տարիների ընթացքում ԵԱՏՄ-ն կայացել է որպես կայուն ինտեգրացիոն միություն, ասում է Նիկոլ Փաշինյանը։ Անհրաժեշտ է ակտիվորեն աշխատել նավթի, նավթամթերքի և գազի միասնական շուկաների ձևավորման, էլեկտրաէներգիայի ընդհանուր շուկայի ձևավորման ծրագրերի իրականացման շուրջ։ Հայաստանը իր հերթին կանի ամեն ինչ, որպեսզի պահպանվի ինտեգրման դրական դինամիկան, լուծվեն այն խնդիրները, որոնք կարող են լրացուցիչ խթան հանդիսանալ մեր երկրների տնտեսական աճի համար։ ԵԱՏՄ նիստից հետո Փաշինյանը պատասխանել է լրագրողների հարցերին, խոսելով գազի գնի փոփոխության մասին, վարչապետը հայտնել է, որ դա ճիշտ կլինի կարգավորել ԵԱՏՄ շրջանակում։ Конечно же, лучше, чтобы этот вопрос было решено в рамках Евразийского экономического союза. Իհարկե ավելի լավ կլինի, որ այս հարցը լուծվի ԵԱՏՄ շրջանակներում, որովհետև ես կարծում եմ, որ սա ավելի ճիշտ մոտեցում է, քան որ մենք խոսում ենք ընդհանուր տնտեսական տարածքի մասին։ Մենք աշխատենք այս ուղությամբ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանին մատակարարվող գազի սակագնի թանկացմամբ պայմանավորված Հայաստանի կառավարությունը ոչինչ չի սուբսիդավորելու, ամեն ինչ նույնն է մնալու։ Լրագրողն Փաշինյանին արտաքին քաղաքականությունից են հարցրել։ Վենեսուելայի իրադարձությունները Փաշինյանը չի նմանեցնում արդյոք այն հեղափոխությանը, որի առաջնորդն ինքն էր։ Բարեբախտաբար մենք զոհեր բախումներ չունեցանք, իսկ Վենեսուելայում ցավոք սրտի եղել են զոհեր։ Երկրորդ, ողջ գործընթացը, որ Հայաստանում տեղի ունեցավ, 100%-ով համապատասխանում էր երկրի օրենքներին և սահմանադրությանը, իսկ Վենեսուելայում տեղի ունեցողը առաջին հայացքից այնքան էլ հասկանալի չէ, թե որքանով է համապատասխանում սահմանադրությանը։ Փաշինյանը ընդգծել է, որ Հայաստանը Վենեսուելայի մասին որևէ դիրքորոշում դեռ չի հայտնել և հետևում է իրադարձություններին, առանցքայինը պետք է լինի ժողովրդի դերը, ցանկացած որոշում պետք է ընդունելի լինի վենեսուելացիների համար։ Իզաբելա Հովանիսյան, Վոլոդիա Հովսեփյան, Էպիկենտրոն։